Երևանում Մոսկվայի տուն կենտրոնի նախաձեռնությամբ տպագրվել է Բագարանի Շուշանա վանքը եզակի աշխատությունը Հայաստանի սահմանին գտնվող այցելության համար գրեթե անհասանելի Կիսավեր եկեղեցու մասին առաջին հետազոտությունն է։ Գրքի շնորհանդեսին ընթերցվեց Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնության գիրը։ Նորին սրբությունը կարևորել է հրատարակությունը, հատկապես որպես եկեղեցու հետագա ուսումնասիրությանն ուղված առաջին քայլ։ Շատ եկեղեցիներ եմ տեսել ուխտագնացությունների եղել ամբողջ աշխարհում, բայց տեսնելով այդ եկեղեցին ուղակի ազդվեցի, նույնիսկ չեմ կարող բացատրել, թե ինչու այնպիսի ապրումներ ունեցա, որ հասկացա, պետք է մի բան անել այս եկեղեցու համար։ Բազմաթիվ հարցեր կային, երբ է կառուցվել, ինչու է Սուրբ Շուշանիկ կոչվել, սակայն ոչ ոք հավաստի տեղեկություն չէր տալիս։ Սկզբում ասում էին 9-րդ դար, պարզվեց սակայն 7-րդ դար է թվագրվում, անվանում էին Սուրբ Շուշանիկ, մինչդեռ ոչ թե Սրբուհու, այլ Աբաս Առաջինի կնոջ Շուշան Թագուհու պատվին, մեր գիտնականները ամեն մանրուք ուսումնասիրեցին։ Բագարանի Շուշանավանքը նոր հրատարակության հեղինակները 3-ն են. ճարտարապետներ Գրիգոր Նալբանդյանն ու Աշոտ Հակոբյանը, վիմագրագետ պատմական գիտությունների թեկնածու Արսեն Հարությունյանն են, մանրամասն ուսումնասիրել հուշարձանախումբը։ Բագրատունիների առաջին մայրաքաղաք Բագարանն ունեցել է 5 եկեղեցի, պահպանվել են միայն միջնաբերդի Սուրբ Գևորգը, որը գտնվում է Թուրքիայի տարածքում, և Շուշանավանքը Ախուրյանի հայկական ափին։ Գիտահետազոտական խումբը արձանագրել է սրբազան վայրերի տեղադրությունը, պատմությունը, վիմագրությունը, շինարարական փուլերը, հորինվածքը, թվագրումն ու անվան ծագումը։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ թիմակիցներին, Արսեն Հարությունյանին, որը որ պատմագրական, աղբյուրագիտական, վիմագրական ամբողջ նյութը, թե դաշտում, թե ուրեմն պատմամատենագրական ուսումնասիրությունների հետ հավաքելու շնորհիվ մենք կարողացանք ճարտարապետական վերլուծությունը արդեն իրականացնել, և երկրորդը Աշոտ Հակոբյանին, որի արխիվային նյութերը ուղղակի մեծ օգուտ տվեցին այս աշխատանքին։ Հետազոտությունից իմանում ենք, Բագարանի Շուշանավանքն իրոք քիչ է ուսումնասիրված, գիտական վարկածները քիչ չեն, բայց վերջնական լուծում գրեթե չեն առաջարկում։ Կծկտուր են նաև վանքի պատմության վերաբերյալ տեղեկությունները։ Փոխարենը վանքի եկեղեցիներից մեկի կառուցման ավանդազրույցն է պահպանվել, ազդվազարդ տիկնոջ Շուշանի պատարագից ուշանալու մասին է։ Հարդարվելու և զարդարվելու պատճառով պատարագից կրկին ուշանալու համար տիկինը կարգադրում է պալատին մոտիկ հատուկ իր համար փոքրիկ եկեղեցի շինել։ Արդյունքում ծնվել է, մինչև Շուշանը կզարդարվի, պատարագը կավարտվի հայտնի խոսքը, իսկ ժողովուրդը մեկենաս պատվիրատուի անունով և ավելացված Սուրբ Ածականով է անվանակոչել եկեղեցին։ Շուշանավանքը դա մի համալիր է, որը կազմված է ուրեմն վեցախորան եկեղեցուց, հիմնված 7-րդ դարում, երկրորդ եկեղեցին նրան անմիջապես հարևային կողմին գրեթե 1 մետր հեռավորության վրա է գտնվում, դա քարախորան եկեղեցին է, որը կառուցել է հենց այն Շուշանը, որի անունով հետագայում Սուրբ Ածականն է կցվել և անվանակոչվել է Սուրբ Շուշան ամբողջ համալիրը։ Երրորդը դա միանավ մատուրն է, այդ երկու եկեղեցիների մեջ տեղադրված, և չորրորդ էլեմենտը դա զանգակատուն է, որի աստիճանները պահպանվել են, ստորին հատվածները, 5 աստիճանները, որից որ ոչ մի նյութական փաստ դեռևս չի պահպանվել, ուղղակի հետազոտողների վերլուծական աշխատանքի արդյունքում մենք կարող ենք ասել, որ դա կարող էր լինել 12-13-րդ դարում կառուցված զանգակատուն։ Շուշանավանք համալիրից լավ պահպանվածը Սուրբ Շուշան վեցխորան եկեղեցին է, վեցխորան տեսակը ծագել է վաղ միջնադարում, զարգացել Բագրատունիների օրոք և արագ անհետացել է միջնադարյան հայ ճարտարապետությունից։ Հիմնական պահպանված վեցախորան եկեղեցու ամենակարևոր բացահայտումը այս գրքին է, ամբողջ հետազոտական աշխատանքի արդյունքը, որ ինքը ունի 2 շերտ, 7-րդ դարի ստորին հատվածը և վերին 11-րդ դարի վերակառուցված ժամանակ, որը որ սովորաբար հետազոտողները 10-ից 11 են որ թվագրում, փաստորեն դրա երկրորդ շրջանի վերակառուցման արդյունքով են դա թվագրել։ Գիտական ուսումնասիրությունը եռալեզու է, գիրքը հագեցած է լուսանկարներով, ծանոթագրություններով, գծագրերի ցանկերով։ Я бы очень хотел, чтобы
Շատ կուզենայի, որ բացի այս հրատարակությունից այլ բաներ էլ փոխվեին։ Օրինակ, վերանորոգվեր եկեղեցին, կառուցվեր ճանապարհը Սուրբ Շուշանի եկեղեցին սահմանի վրա, պահպանում է Հայաստանը, բարձունքի վրա է, կարծես պատվանդանին, գնդակոտության բազմաթիվ հետքեր է կրում։ Լավ կլիներ, որ նոր կյանք ստանար, բոլորիս համար կարևոր է, որ պատմությունը, հիշողությունը պահպանվի, մենք էլ փոխանցենք այն հաջորդ ծերունդներին լավ վիճակում։ Հերբինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։